ազգային ակադեմիայի հիդրոպոնիկայի ինստիտուտի գիտաշխատող Ռուբեն Բունյատյանը։ Ներկաները նայել են Լուսնին, Յուպիտերին եւ աստղադիտական այլ օբյեկտների։ Ռուբեն Բունյատյանը ափսոսանք է հայտնել, որ աստղադիտությունը որպես ժամանցի եւ հետաքրքրության տեսակ Հայաստանում լայն տարածում չունի, ինչպես ընդունված է շատ այլ երկրներում։ Վիկտոր Համբարձումյանի մասին ներկաները նշել են, որ բոլոր ժամանակների մեծագույն գիտնականն է։ Աստղերի դիտում կանցկացվի նաեւ սեպտեմբերի 18-ին։ Պուանկարեն լավ էր ասում, որ աստղագիտությունը բարձրացնում է մարդուն հենց իրենից։ Մի տեսակ նա մարդուն թռիչք է տալիս, ուժ է տալիս դեպի վերև։ Փոքրուց նայում եմ Լուսնին և ուրիշ մոլորակներին, ամեն անգամ նորովի եմ տենում Լուսինը։